Բարևձեզ իմ շատ սիրելի բարեկամներ, ձեզ հետևով այն եմ, մենք այսօր վերջին անգամ խաղալու ենք տանկի օնլայն, ամենա վերջինը չէ, բայց այս շարքի 6-րդ տանկի օնլայնը ժողովուրդ, և իմ ձենը վերջում չի լսվում, վերջին մի քանի վարկյանրոր կոմենտներում կգրեք, կարող այդի բանդիկամից սա թե չէ, որտեղ ես բանդիկամով եմ նկարում, այդ դրան ուշադրություն մի դարձրեք ժողովուրդ, լայք տրեք, բաժորդագրվեք իմ հանրիքեն, այս տուրմը ինձի շատ վատներ դուր չեքավ, մենք այսօր կխանք, մեկա գիտեմ, թեկուս քիչ նկար են, թեկուս շատ նկար են, մեկա վերջում ձենս չի լսվելու դրա համար էլ, ես հիմա այս առաջինը կնակ, այս առաջինը, վիդյոն ստոպ եմ տալի, հենց միանա ժողոր, դես կմիացնեմ, հա չէ, արդեն միացավ էլ, ինձ ստոպ տա, գնաց, Սաք սկսին մարգյան, մկնիկը խանգարում էր այս յան բերը, ահան, կապուտների թմից եմ, հա, բարով տեսանք, ինչ վիդյան է, դիդի, ինչ վիդյան է, մանա, սարդեն նայք ինչ եմ դարել, ես եմ դարել, բայց փոխաբերական իմաստով, Հելնում ենք ստը ինչը, հայ, տպոսի աստը է թումեսա, ու ես առաջի տեղն եմ զբաղեցնելու, որովհետև ես նայք ինչ ունեմ, մա չէ ես չունեմ, արե ես չեմ գնոսի, լավ հրեցի չէ դրան էի ամոցոր իսկական հրելու ծլնեի, արե ես չեմ գնա, ես իմնա, բարով ենք տեսել կեր, այո ես սպանեցիմ, արես տե, այս կարտայում ես մենք ես որ նկարել է, կրվել է, այդ չի գիտեմ որ տանքամա, այս անգամ միատնենց հավեսով կհաղթենք, այդ դու ով դարոլ որ մեզ խպես, չէ, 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 խտրում եմ ոչ, ահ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 
Ինչ, չճհպես, ահա, թռանք, չէ, զզվծրին տողին արդեն, ես իրան սպանելը, ժոտ են ադամանդրանից մի վեկալենք, որ շատ ունենանք ադամանդներ, ստե միտե պիտի թապած ընի, որ դից էր վեկալ է, գնակ ընդ է, էլի իչնելու է այդ նույն տեղը, ստե մեկը կա կարմիր, հա, հայա, էժություն, ա, չէ, ես թկեցի սրադեմը, որովհետև ես համ վահան ունի, համ ուժը հարված ունի, իսկ ես ոչ մի բան, հեն արա, ոչ, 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 դու չէ, արա, քեզ չասեցի, կողինիտ, ոնցով կրվում ենք, հա, արա, այդ ու մեր անում, արիստել, արա, այս էլ դու մերնես, Հարամա, հարամա, ժորդ, հարամա, դա մուլ են արա այս տիսել, արիստել արա, կեր, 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 դու ինձ չես կարասպանես, ճիշտ այդի, կեր, կեր,
Հայո, մերով։ Ինձ է տայրելի դրոմնից։ Որ այս ընգերս, ով այս շատ կարևոր ընգերը այնձ ես, այս իրան լավ բաներ կտան։ Արի, արի, արի։ Ահհն, դե իմա եք եք ստել արա, այ հարիվներ։ Այ իմա տենանք ինձ ինչ կանեք, չէ, չէ, ինձ տեն ինչ կանեք, արա։ Կե, մեկ, երկու, իրեք, գմթա, արա։ Ահհն, սյո, ես սպանեցի։ Կերա, արա, որիշտ է, այ իմա կտենանք, ովա հաղթելու, աշկիս դու, ա, որտև երի Չէ, չխապես, ով խպելան այի հա։ Ավնը թիշում են, սյո։ Կրվում ենք հա, իրանք ավելի ուժեղ ենք, հան ենք, մյատ ակտիվանում ենք, ժամանակը։ Ոա, չէ, կհասցնենք, ծխ-ծխենք, ժամանակը Այս լրվոս տե չում ջոգում։ Հենք ասցրին, չարնացրա 4 ռոպեն։ Չէ, կասցնենք, եթե շատ ուզենք։ Ույս չուժողը սրահարվածը։ Այս տե, արա, սաղովի ուժեղացում եք խմե։ Այդ իշտ բերկալ է։ Ստից ես սաղին դանգում եմ եսել։ Այնակ չեզ, արա, այդ ու մեր խպում։ Այնի կյանքերը շատացնում է, համբալը։ Սա ոչ ինչ ես իրակնուխը բիճարդ է, մատ հետևից լինեի, բայավիլ էր սելնեի, մատ հետևից լինեի, մատ անենց տայ, այդ իշտոր ինձ սվոնեց։ Չխով ես ընգերական, ով խապելա։ Այո, իմ փոխարեն ինքը մերա։ Հայ, ուրեղացումը դեմը չի վերցնում, սովա։ Պանք սպանենք, հա, միավոր, այ, չխով ես, այ, չկպավ, այ, ծուրլիկ, ծուրլիկ, ծուրարիր, ծուրարիր։ Ինչ է սարա կայնած նայում, ալը դու էլ սատքի։ Դու ինչ է սարա նայում, արս տարը։ Սաղեն ծխում ենք, որտե ուժեղացում ունենք, մնացրա կյանք վծնող վանքտնենք, ու ամեն ինչ նորմալ կլին, ինք ես մերա։ Ես կարակը այդքան է վատը, չի ուրացում էին գտնելու, այդ ես կարակը այդքան է վատը, չէ ես կարակով զենքը, որով հետև ծխեց ինդ ենց նոր ուրացումով, այ, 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 ես լի աստեղ սաղ ռուս են են հետ հոչկը։ Ուրո լով չպծպվեց, Բայլուս, արիստել է, արա, չէ, հանցիվ, չեմ ընգրին։ Կալիս ես ուստե մի հատ կեզի ծխերում եմ, ունեմ եմ էյան։ Ես չես, չխպես, համալադեց կեզ։ Ես ամենք էլ ենք շիվ ծխմում, արդիշտ արդեն լծել է, բայց մի հարմար պաղոգ ընամ ընտե շատով էլ նենք, ավոր միրերով ինյատ շիվ ծխմեմ, սաղին ծխեմ էլն եմ ըտից։ Սավուկ իղ կենտրոնը բոմբ եմ դնելու, որ գան ընգրեն վեջը, սատկեն ու կեսն է մեզ գամիա, որը, չէ, մենք մի ռոպե 35 վարկյանում չենք հասցնի իրենց հավասարվենք։ Հան արա, քոնը բաններն են ինձ սպանում։ Սաղովի էլ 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 էլ, թե քոնը բաններն են ինձ սպանում։ Ինքը մերավ, բայց եսը մերավ, տև հետևից ես մի հատ դախ էր խոխում։
Ես քեզ պիտի հիշեի, չէ՞։ Ո՞վ քեզ։ Ահա, հիշեցի, շատ լավ հիշեցի։ Ես ով եմ, սկարմիր, հա։ Մտնես թռնել չկա ստեղ։ Այն, այ, այ, չա, չա, այ, քույս, կարմիր, է, դու ինչ գործում ես ստեղ։ Արի ասեմ, այն, դու ընգար չորպավար, դու էլ ընգար չորպավար, ընգարնը։ Արա, ում ենք, արա, դու սրա գլուխը մանրացնում ենք։ Արա, արի ստեղ, եթե իարկե կողքիս չխանգարան, ու ես իշի չսխմի դամբում, ի սխմի շիվտ։ Դիդիդ, չրպվանք, ի, ի, ոնց, լավ էլի, ինտենքամ վատ չրպվանք, սա ես էլ եմ գմպում, մեկ, երկու, իրեք։ Մենք մի բոյք խաղանք, ես վերջին տանք է ոնլայն այսօր իրեք բոյ ենք խաղալու։ Ահա, չէ, իրեք բոյ չենք կարա։ Այս իմացով որկյանները 25 րոպի արդեն գրնացել են, չէ, իրեք բոյ եթե էրիք, եթե էրիքի կլա։ Այդ եթե էրիք։ Մեկա գիտեմ վերջում ձենս չի լսվելու, ինչ կա։ Այդի շատ, շատ, շատ վատ, այսի ուրի, մեն պիտի դրոր գողնենք, մարդասպանում։ Այլավ, ես ջոգեսի ես աշխարնի մաստը, տարբեր, տարբեր փորձություններ ատալի։ Արի ստել, այ շիտ, արա, ագզապրատ եք բանում, արա, գարա, գարա, սպարը կայն։ Բանի, կարա, բայց դուք ինչ անխիղթ սերում դա մեծ անում։ Եկեք ստել է, որա։ Սիո, շարունակում ենք, իմա ծանք ես ընգնեսը։ Արը գնաս տիցան էդ ես եմ։ Այ վեն ինչ հատ, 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 արը դու ես որ ինձ եկր պես վապշը, էլ զրո-զրո եաշվ մենք կկրենք, հա։ Հալը որ միակ պարտվել ենք, տենանք իմա ինչ կրնի։ Արա, ես ձեզ ինչ չեմ բախվում, արա, ես դուխով գալիս եմ, ես մեկա սրա գլուխը ջարդել են, էլի, կյանքերը քիչ են։ Ես դու ես ինձ խփում, արա։ Սխիղ ծունիկ եմ, ո, ես շատ զզորացված կանք, հա։ Հոքո, ես սվենի գլուխը պիտի ջարդեմ արդ Ահունը վեր եմ դրել։ Սարի վերա վեն էրի, թե տակի վերա, տակի վերա լնի չի կարա սարացնի։ Դիդիդ, արա, արա, չէ, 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 ոյ, ճիշտ է տեղ ենք, ահա, ես ուզում ես տեղ ենք։ Այո, հերցնում ենք, ու, կապշը արիս տետ ու արդեն, հա։ Կստարշը, ու լովնիր, այդ չխպես, չխպել ես նա այա։ Վատ եղավ, շատ վատ եղավ։ Չվերցնա կանան ուժեղը, դամբուլներ, էտ իմնա։ Ես վենի ուժեղացումը ավարդվի, իրանք ծխենք սաղա, չիտ հիմա էլ կարանք ծխենք, հեմ ու մեկ, երկու իրանք ծխենք։ Ահան, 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 ստացվում է, այո, ծխինք սրան, ես դժվարը դրան ծխել է, էլի։ Այսում ենք ես բահանը, որ մեզ պաշպանենք, է, մեկ զրո, է, կատաղանք սաղովի, է, չէ եղավ սենց։ Ահան, դու գնա, դու գնա, հավաշտում ենք ոյդ կրվեմ, բայց ասաք հետի կծխեմ, ես, որտև ես ողացանք սրանց դրորշը, ապեր ես ձր թմից եմ, ինձի մի խպեք, արա ես ձր թմից եմ, արա դուք ինչ, բայց դուք ինձ անխիղջ եք, արա թուք մեկ մեկ լնի էլի կվի դլնենք,
Հեսա լավ, չեք թողում, ես կգնում կմերեմ, շատ մենակ դրան սերեշան անտպերսն եմ, սարդեն ես եկրոր փոցը, այի, առա, որ եմ շիչքան բով մոտոն։ Ավազակների խումնա, այսը կայները դրոշի վրա, դրոշն ա պաշտպանում, ապրես ապրել, ես քո ցավտանը, ցավտանես։ Արա ինչ ես ընգյաջս խփում, կտամ կետից։ Այս հոմ ողանուն ես ասմեմ կյաս ենց շատ տանում ես, անհնար է տել շատ տանի, մենակ պետ ուժղացում եմ, անհնար է, արա, այ վեյն, ու արդեն ներվերը սխոցել ես, այդ իտ վեյն էլ ես, արիստ է, պեն, վեյնը սճացավ, հիմա սրա դա մեկն է կա, ես լավ գիտեմ, հետ շիվթ ենք սխում, որ սրան մի հետ լավ դաստանք, իա, բայլ ուսված ես, ինչ կա չկա, տատին պապին լավ են, ձեր ոն գարնում դրա։ Հալարա տանգի զորս է ծալագ այդում, բայն որ ամենա առաջին ակով խաղանք, ինչքան օրակ գետրած, դետ, այն գնացը մեկալ խախը գնա հրի, ոչ խարես, ուխը բերական իմ աստով, կաղ որ այսը կրվենք, տանգեր ճան, դուխով, այ, հրկեն, ռոպեն 17 ռոպեի այդում, հելա որ նորմալ է, շատ չի, կարդ դինատել, կեր, է, սով խոպեց ինձ, ընգեր տար, առակ, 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 գնաց, ես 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 կեսկով պաշպան է, գնաց, առակ, առակ, չխոպեք, առա, սա իմ ընգեր է, կտանի ու էր ձր կլուխը սաղի պուտ է, առայ սին, նյուրվերս կեր ար, գնաստիտ, գնացեք վերցրեք դրոշը, առակ, դուխով, առա դուխով վերցրեք առայով կա ձեզի բան ասի, կեր առա, առաշը, ո դրոշը իրանցը չտարեք, առա ինչ աս դրան խպում, սյո լավ իրանցնը, անձնովա, ի, առավ ես դու, գիտեր ինքը կար այս առանքով կաղթի դամբուլը, այ, սոր տաղթի մեմ ընկել, հա, ես սպանեցի, առավ հենց ինձ, առավ ես սրա, ես իմ դեմ բան ունի, այս դրդրիկը իմ դեմ վարեժ ունի, չեմ դրոգում, միշտ ինձ ախպում, քանի որ իրանք սաղ են կոմնեն, մենք էլ սաղովի ես կոմնենք, հարիվցինում ենք սյան, չէ չենք հարիվցինում ենք սա, այ վտը բարիստ է, չէ լավ կրետ ինձ ինձ, հիմար, այս մեր դրոշն է կոցով, դու իմ էտ ինչ ունի, սարա, արիստ է լա, արա, սաղով է ինտ էմ, արա, սատկի, մա ապացուցեցի որ չէ ինձ հզուր է, ախ, դելետ ենք տալի, ոտև մեր կյանքեր ներակիտ, իրանք չսպանեն, ավելավա ես ինձ սպանեն։ Սխեք, ասա մենք էլ իրանց դրեշ սպանանք, երեք զրոյսի ճես որի մորը չի աշ, ես աս վերջին օրում։ Արա իսյան գնա։
Բայց դու ես որ, ովից խփել ես։